Porte Şefcan. Paradez Barskaya Yuri Hamı Urişeli. Osvor Rusnas, вот это другое цели. Busakan Yuh Bayarskaya. Ham Hamov, ham Vorakov. Բարձր սարգելի հեռուստադիտողներ, եթերում Արարատյան խոհանոցն է, Սեդրակ Մանուկյան խորհրդական ստուդիայից։ Բարեկամներ, մեր հովանավորներն են Էլիտ անկերությունը, որը ներկայացնում է Lotus Հացթուղ և Boyarskoye համբարանքանիշերը և Մեգիրյան Կարպետ ընկերությունը։ Շարունակում ենք ձեզ ներկայացնել կերակրատեսակները, որոնք մեր կարծիքով կետաքրքիր են ձեզ և կետաքրքիր են ոչ միայն նրա համար, որ այդ կերակուրը միգուցե նոր եք տեսնում, այլ նաև պատրաստողին եք տեսնում, իսկ այսօր պատրաստողը իմ հյուրը մեր գործընկերն է Մոսկվայից, հայ խոհարարական անվանումների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպության անդամ, Մոսկվայի Արարատ ռեստորանի ավագ խոհարար Էդուարդ Պարոնյան. Ողջույն։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս ես երբայր։ Շատ լավ, փայլում։ Ուրախ եմ շատ, ձկան թեման ենք ընտրել։ Այո, այո։ Ինչ ենք պատրաստելու ձկից այսօր։ Այսօր մենք պատրաստենք իշխանի ֆիլե, խաշլամա։ Ֆիլե խաշլամա։ Եվ այստեղ կարծես թե կարևորը որ մենք նաև ցույց տանք թե ինչպես ստանալ իշխանից ֆիլե։ Հա, իհարկե, մենք դա կարող ենք։ Եվ արդեն բանջարեղենով կպատրաստենք։ Ես կօգնեմ, ինչ որ խոհարարի օգնականի եթե գործ կա, խնդրեմ, ես կարող եմ լրացնել այդ բացը։ Միայն կարող է պղպեղները մաքրենք իր հատիկներից մեջի։ Կտրենք, ինչ անենք։ Դե գնացինք, գնացինք, ընթացքում կզրուցենք, կխոսենք ընդհանուր մեր խոհարարական մտքի զարգացումներից, կխոսենք մեր խոհանոցից։ Իշխանը Փշազատ է, հիմա ուզեմ ես ուզենայի մի այդ նյուանս ասեմ, երբ որ ուզում ես ձկան ֆիլե ստանաս, այս լողակները պետք է անպայման անհապաղ հեռացնել, քանի որ իրանք խանգարելու են մաքուր սիրուն ֆիլե հանելուց։ Դրա համար մենք առաջին իրանք սկսենք այս լողակները հանել և նոր անցնենք ֆիլեի։ Հիանալի, մի հատ նյուանս էլ ես ասեմ, եթե տակ դեղը ուզում եք մաքրեք, այսպես փոչից բռնում եք և այսպես կտրում, չէ՞։ Անշուշտ։ Իսկ ընդհանրապես, երբ որ մենք արդեն լրջանանք, Էդիտ ջան, շատ մենք բավականին երկար ճանաչում ենք իրար, դեռ ճանաչել ենք դեռ Մոսկվայից իրար չհանդիպելով, այդ հերակա կամ հերավար են ասում, չէ հիմա, հերակա ծանոթություն, քանզի երկուսիսել է հետաքրքրել է ազգային խոհանոցի վիճակը և հայրենիքում և հայրենիքից դուրս։ Եվ հայրենիքից դուրս էլ ավելի կարևորվում է խոհանոցի, ազգային խոհանոցի կարգավիճակը և նրա պահպանման, զարգացման, տարածման այդ ամբողջ գործընթացը։ Այ ինչ վիճակի մեջ է, Մոսկվայում բնականաբար շատ ենք եղել, շրջել ենք, ես անձամբ շատ ռեստորաններ եմ շրջել, այ ինչն է, որ այն ամենայն այնիվ կուզենայիր, որ ավելի համակարգված լինել։ Բայ, ասեմ, կա մի բան, որին դուրը չի գալի, ոչ միայն Մոսկվայում, այլ ես ուրիշ քաղաքներում էլ եմ աշխատել, հատկապես Վլադիմիր, ինչն է բանը, որ մենք կոչում ենք հայկական ռեստորան, բայց հաճախորդները սիրում են խարչո, սիրում են բորշ, սիրում են այլ երկրների ուտեսներ, որը մենք մաքուր բիզնեսի առումով դրա ներկայացնում ենք։ Բայց ես կուզենայի, որ ասենք մենք, եթե հանդիսանում ենք հայկական խոհանոց, լիներ մեր ազգային ամեն կերակրատեսակը ու դրանով ներկայանայինք։
դա ցանկությունը կլիներ, որ մենք այնքան զարգանայինք ու մենք այնքան ունենայինք մեր համբավը, որ հպարտ ներկայացնենք։ Այո, այն ինչ մենք նախաձեռնել ենք եւ դու հայտնի եւ դու գիտես դրա մասին տեղյակ ես, ընդհանրապես զատելու եւ բրենդավորելու հայկական խոհանոց եզրույթը հենց այդ նպատակն է հետապնդում, բայց ներվե լուսահատվել կարիք չկա։ Եթե ջան, որովհետեւ մենք 100 եւ ավելի տարի շատ մեծ մեր հասարակությունը, հասարակության որոշ շերտեր շատ մեծ աշխատանք են տանում մեր դրսում հայկական հարցը բարձրացնելու համար։ Եվ 2015 թվականին 100-ամյա տարելից ներ այդ մեր ողբերգության, չէ՞։ Նույնիսկ այդ տարի ամբողջ տարին հասարակական սննդի որոշ օբյեկտներ գովազդում էին շաուրման։ Եվ ուրիշ երկրներից, ուրիշ ազգերից պահանջում են, որ հարգեն մեր այդ ողբերգությունը, այսինքն զգայուն լինեն։ Այսինքն մենք փող աշխատելու համար կարող ենք ամբողջ տարին գովազդենք թուրքական կերակուր, թուրքական մշակույթ, բայց ուրիշ պահանջենք, որ զգայուն լինեն եւ լավ վերաբերվեն կամ ճիշտ վերաբերվեն մեր այդ մեծ ողբերգությանը։ Դե իմ ասելիք հենց դրանում էր կանոն, որ ես որես նույնիսկ այստեղ ես դրա համար եմ ասում, դե դեր դուրս չգանք, այստեղ Հայաստանում հպարտորեն լուսաբանվում է, հլը շաուրմա վաճառող ռեստորանների անունները հլը միゃ տեսեք, որտեղի շաուրմա։ Մեսրո Մաշտոցի շաուրմա արդեն կա։ Դե ինչ թա։ Տիգրան երկրորդի շաուրմա, Տիգրան երկրորդը գժվել է շաուրմա։ Դե ինչ թաղամասկա է ձեր անունով շաուրմա կա։ Եվ ընդհանրապես այսպես մանավանդ վերջերս ազգային գաղափար, ազգային ինչ որ հարցերի շուրջ մարդիկ են խոսում, ովքեր ամբողջ իրենց կյանքում ընդհանրապես որևէ ավանդական հային վայել ձիրք, հային վայել ինչ որ կերպար չեն կերտել, ոչ իրեն, ոչ իրենցից հետո։ Ընտանիքի մասին կարող են խոսել մարդով, չի էլ ամուսնացած։ Մենք իրան հանեցինք, մասնատեցինք։ Այո։ Բողոքի շարից հիշեցնում առաջինը լողակները մենք հեռացրեցինք, գլուխը հեռացրեցինք, հիմա այս փշերի հատվածն ենք հեռացնում։ Կողային, այո, որ ստանանք ֆիլե ու եւ մենք մի հատ եկ հայլուն ենք այս գործիքով, մենք այս վերնամասի փշերը պետքա հանենք, որ ասենք հաճախորդը ընդհանրապես չզբաղվի ինչ որ։ Այո, այո, միայն եթե ֆիլե, ուրեմն որևէ փուշ պետք չլինի, որևէ սա մի քիչ բավականին ժամանակատար գործ է, բայց ամեն դեպքում եթե մարդ սիրում է իր գործը, պետքա նենց մատուցի, որ դիմացինին հաճույք պատճառի։ Մենք շարունակենք մեր ոչ մի տեղ չենք շտապում, այնպես որ կարող ենք։ Կողային ոսկորներն են դուրս գալիս, որից հետո արդեն ունելիով մենք ճշտեցինք այս գործիքը, նշում է ունելի։ Եվ պատկերացրեք, որ սա միայն ունքեր հանելու համար չի, չէ՞։ Ձեռքով պետքա շոշափել եւ միանգամից իրենք ցույց են տալի, որտեղ են, որ հատվածում են, եւ իրենց պետք է հերացնել հատիկ-հատիկ։ Այո, հենց այս դիճակն է եւ այդ աշխատատար լինելն է, որ շատ դեպքերում խորանները որոշ խորանը շրջանցում են այդ աշխատատար, ծասատար մտերկների աշխատելու, չէ՞։ Դե ես դրա համար կրկնեցի, եթե մարդ սիրում է իր աշխատանքը, պետք է անի ամեն ինչ, կոպիտը խալտուրա չանի աշխատանք։ Մենք արդեն համարը ավարտեցինք փշահանումը, փշազատումը։ Վերջ։ Մանջորեղեն է կա, այստեղ պրասը, սոխի այս տեսակն է, որ մենք հասկանում ենք օգտագործել։ Գիտեք, մենք կարող ենք վերցնենք սովորական սոխ, որը բնորոշ է, բայց ես գերադասում եմ։ Սա էլ բնորոշ է մեր բնաշխարհի եւ մենք ես ուզում եմ հետ վերեմ մեր այո, պրասը մորացված եւ
ու նա մանավանդ շատ մարդ ասենք սովորական սողվոր չի սիրում։ Այո։ Ու շատ շատերին գիտեմ եւ ճանաչում եմ։ Դրա համար այս սոխը կանաչ սոխը նետրալ է, շուտ նետրալ վիճակա տալի, որ հիանալի, ինչ ասենք, պապակը պատկա։ Հիմա մենք պետք է Տապլյոնի Բայարսկի յուղ վերցնենք։ Մաշկով առանը ֆիլե մաշկով ֆիլե մաշկով հա բայց ասենք առանց փշերի առանց լողակների այո լոլիկն ենք կտրատում ինչ ձև մենք մինչ կտրատելը կեղևա մաքրեցինք այո երացրած ջուր դրեցինք դա տարբեր երանգներով կարելի է դա անել մենք արինք կոնկրետ երացրած ջրով այո Որպեսի հեշտ։ Մեր ավանդական եղանակով։ Կծու պղպեղը նույնպես պիտի տապակենք։ Գիտեք, կծու պղպեղը նույնպես կտապակենք, շատ թեթև։ Դա ասենք սիրահարի համար է, միան կծուն դնենք, թե չդնենք։ Եթե սիրահարված չենք, իսկ մենք միշտ սիրահարված ենք։ Ուրեմն կարանք դնենք առանց վախենալու։ Հենց վերջացավ այդ զգացողությունը սիրահարվելու, ուրեմն մենք այդտեղ ենք տեղափոխվել եւ մեզ դեռ չեն զուշացրել դրա մասին։ Էս ամբողջը այսպես տապակեմ։ Այո։ Շարունակում ենք։ Այո, պրասը, պրաստ տեսակի սոխը, որը մենք սոխի փոխարինով ենք որպես հանդիսացնում։ Այո, ցավոք սրտի մոռացության է մատնված։ Ես պարոն Պարոնյանը նշեց շատ դեպքերում մենք կարծես թե հուսափում ենք սոխի այդպես դիլարումից այլ ընտրանքային տարբերակ ունենք պրաս սոխը օգտագործել եթե այն սոխը մենք համային առումով չենք ընդունում եթե նշենք մի հատ էլ մի բան որ ձուկը կարող ենք մենք նախորոք աղանենք որ քաշի իր մեջ կարանք անմիջապես տեղում այո ես կնշեի լոտուս լոտուսը որ այդտեղ խոշոր որը ինքը դրանք երկու կեսան են նոր դնենք հատկապես այսպես մերսի կողմով ոչ թե մաշկի, որ այդ համերը վերցնում որ քաշի իր մեջ։ Այո։ Եվ այստեղ մի փոքր ավելացնում ենք դափնուտերև։ Եվս 1-2 հատիկ ոչ ավել։ Դափնուտերևը համ լավ հատկություններ ունի, համ վատ։ Երկար մնալուց հետո ինքը դառնացնում է ուտելիքը։ Երկար չեն տալի։ Հատիկավոր պղպեղ, հատիկավոր պղպեղ, հոտավետ պղպեղ, հոտավետ մի փոքր հարխում։ Հարխում։ Դե վրայից մի հատ, ասենց, աղ Պղպեղ քանի որ կա մեջը, կծու կա, այո, դրա համար ասեմ, երկրորդական են չեն կանի։ Իսկ գոլորշի ջուր, մի քիչ թե ինքը կա արդեն։ Մի փոքր կարելի է լցնել, բայց ինքը, հա, որ մի քիչ շատ եղա, ոնց որ արդեն ջրի համար տալու։ Բայց դոնի, սպասեմ, եթե հարկ կլինի։ Մենք դրա համար հիմա ես չլցրեցի հատուկ դրա համար, որ տեսնենք։
դա լոլիկի որակից էլ է կախված, ինքը ջրալի է թե ոչ։ Ահա։ Դրա համար ասենք հիմա մենք մի փոքր կսպասենք, տեսնենք, եթե ջրալի է, կարիքը չեք տեսնի։ Եթե ջրալի չլինի, ստիպված են լինելու մի փոքր ջուր, որ ինքը զարգանա։ Հիանալի բարեկամներ, կարծում եմ մենք մի 3-4 րոպե ունենանք ժամանակ, տեսնենք թե խոնավությունը պակասում է թե ոչ։ Շատ կարևոր է որ կափարի չծածկվի, շատ կարևոր է որ ձուկը ինքը արդեն ոչ թե հեղուկի մեջ է, այլ գոլոր շու հետ է պատրաստվի, ջերմային մշակման եղանակը շոգ է քաշում, որակական եւ այդպես սննդային արժեքների կորստի մասով մինիմալի պիտի հասցնեն, եւ հենց այդպես էլ ստացվում է։ Ընդհատվենք 3-4 րոպե, հետո կմիանանք կտեսնենք արդեն։ Այո։ Կամներ մեր հովանավորներն են Էլիտ անկերությունը, որը ներկայացնում է Lotus հացթուղ եւ Boyarskoye ապրանքանիշերը եւ Մեգիրյան կարպետ ընկերությունը։ Ահա, Էդիկ ջան, արդեն պատրաստ է։ Այո, այո։ Ահա, ամեն ինչ իր տեղում է, գույները տեղում են, համեմունքները լավ, ամեն ինչ եւ ձուկը արդեն պատրաստ է։ Հիանալի, միշտ դու կնախապատրաստես, այսպես ասած, ձևավորես եւ կմատուցես կերակրը, տեսակը ես ուզում եմ առաջարկել Էքզոնատ հիանալի զովացուցիչ բնական ռեհանից հյութը, զովացուցիչ, որը շատ հենց օգտակար է նորմալ, որ բնական մթերքներով է պատրաստված, այլ կանսերվանտներ չկան եւ նպաստում է մարսողությանը։ Բնական մեղրախոտով քաղցրացված է եւ օգտագործված է մեր հնաշխարհի բնորոշ ռեհանի բնական հյութն էլ տանք։ Այդիկա բաժին օրեց, բաժնային, այսինքն մեկ մարդու համար նախատեսել է այսքան գեղեցիկ, համեղ եւ ամենակարևորը օգտակար ձուկը բանջարեղենով, որից հետո իհարկե Էքզոնատ զովացուցիչ, համտրեմ։ Շնորհակալություն։ Մեղը ինչքան իրոք։ Ահա, հիմա ուզում եմ այս կերակրատեսակը մատուցելու հետ միասին նաև քո խորհուրդը, քո ցանկությունները մեր հերոստատիտողներին։ Միակ ցանկությունս նաև որ լինենք առողջ բոլորս այս տխուր օրերին, չհիվանդանանք, լինենք առողջ և ապագայի նկատմամբ բարետես, ապագայի նկատմամբ վստահ, այո, քայլենք առաջ։ Ապրես դու, Էդիկ ջան, հարգելի հեռուստատեսողներ, ուզում եմ ձեր անունից եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել Էդիկին։ Եվ փառք բարձրալին, որ մենք օգտվեցինք առիթից, որ նա հայրենիքում է, եւ հրավիրեցինք, բավականին շփվեցինք, շնորհակալություն Էդիկ ջան, շնորհակալություն ձեզ։ Եվ նորից հիշեցնե, որ Էդիկը ներկայացնում է հայկորական անունների զարգացման եւ պահպանման ազգային կազմակերպությունը Մոսկվայում։ Շնորհակալություն, ապրես դու։ Իշխանի ֆիլեի խաշլամա։ Իշխան 1 հատ, բուլղարական պղպեղ 250 գրամ, կծու պղպեղ 1 հատ, լոլիկ 300 գրամ, պրաս 50 գրամ, յուղ 30 գրամ, դափնու տերև 2 գրամ, հոտավետ պղպեղ 2 գրամ, թարխուն 10 գրամ, աղ 4 գրամ։ Բարի ախորժակ։Կամներ մեր հովանավորներն են Էլիտ անկերությունը, որը ներկայացնում է Lotus հացթուղ եւ Boyarskoye ապրանքանիշերը եւ Մեգիրյան կարպետ ընկերությունը։ Ա
կերակրատեսակը ինչպես միշտ պիտի լինի գեղեցիկ, պիտի լինի համեղ եւ պիտի լինի օգտակար։ Այս երեք հանգամանքները մենք պիտի միշտ հիշենք բարեկամներ, իսկ արժեքները պիտի լինեն իսկական, իրական ազգային արժեքներ, որի համար մենք պարտավորություն ենք վերցրել բարձրալի առաջ, պահպանելու եւ տարածելու։ Կերակրատեսակը հարկավոր է մատուցել 65-ից 70% ջերմությամբ, լավ տրամադրությամբ եւ սպիտակ անապակ հայկական անսահմանափակ գինով։ Բարեկամներ, նմանատիպ կերակրատեսակներ ցանկանալու դեպքում պիտի այցելեք մեր երեմ կարբետ ընկերություն Մադոյան 9-ը։ Առողջ լինեք եւ երջանիկ, ազգ սիրենք ու հայրենիք։ Ցտեսություն բարեկամներ։ Այսօրվանից սկսած բոլոր ուտելիքները սարքում եք Բայարսկայի բուսական յուղով, որ համով լինի։ Բուսական յուղ Բայարսկայը, համ-համով, համ-որակով։ Փորձե, շեֆ ջան։ Արա դե ես Բայարսկայի յուղի համը ուրիշ է, էլի։ Ոնց որ ռուսն ասում, ոտ է դրուգոյա ցելը։